Բարև սիրելի քույրեր, եղբայրներ։ Աստու անունով սկսում ենք այսօրվա մեր պատգամը։ Ուրեմն այսօրվա պատգամը հիմնված է Մաթեոսի ավետարանի 6-րդ գլուխ 25-ից 34 համարները։ Նախ կընթերցեմ համարները, հետո կանցնենք խոսքին։ Չեք կարող Աստուն ծառայել և մամոնային։ Սրա համար ասում եմ ձեզ, հոգս մի անեք ձեր կյանքի համար, թե ինչ պիտի ուտեք և ինչ պիտի խմեք, և ոչ ձեր մարմնի համար, թե ինչ պիտի հագնեք։ Չէ՞ որ կյանքը ավելի է կերակրիցը և մարմինը հագուստիցը։ Մտիկ արեք երկնքի թռչուններին, որ չեն սերմում և ոչ էլ հնձում և ոչ ամբարների մեջ ժողովում, և ձեր երկնավոր հայրը կերակրում է նրանց։ Չէ՞ որ դուք նրանցից ավելի լավ եք։ Հիմա ձեզանից ով կարող է հոգս անելով իր հասակի վրա մեկ կանգուն ավելացնել, և հագուստի համար ինչ եք հոգս անում։ Մտիկ արեք դաշտի շուշաններին, թե ինչպես են մեծանում, որ չէ, ոչ ջանք են անում և ոչ մանում, բայց ասում եմ ձեզ, թե Սողոմոնն էլ իր բոլոր պարքի մեջ նրանց մեկի նման չհակավ։ Իսկ թե որ դաշտի խոտը, որ այսօր կա և էգուց փուռն է գցվում, Աստված այնպես է հագցնում, չէ՞ որ շատ ավելի ձեզ թերը հավատներ, ուրեմն հոգս մի անեք ասելով, թե ինչ պիտի ուտենք, կամ ինչ պիտի խմենք, կամ ինչ պիտի հագնենք, որովհետև այս ամենքը հեթանոսներն են խնդրում, որովհետև ձեր երկնավոր հայրը գիտե, որ այդ ամենը պետք է ձեզ։ Սակայն առաջ Աստու արքայությունը և նրա արդարությունը խնդրեցեք, և այդ ամենքը կտրվի ձեզ։ Ուրեմն էգուցվա համար հոգս մի անեք, որովհետև էգուցվա օրն իր համար հոգս կանե, օրվա համար բավական է իր նեղությունը։ Տեսնում ենք այս մասը, որ Աստված մեզ ասում է հոգս մի արեք։ Եթե մենք մեր ուտելիքի, մեր խմելիքի, մեր հագուստի, մեր առօրյայի համար չենք վստահում Աստուն, էլ ավելի մեծ բաների համար ոնց կարող ենք Աստուն վստահել։ Դրա համար էլ Տերն ասում է, այդ հեթանոսներն են նման բաներ անում։ Դուք արդյոք հեթանոս եք, արդյոք թերը հավատ եք, որ նման բաներ եք անում, արդյոք կարող եք ձեր հոգս անելով ինչ-որ բան փոխեք, ուրեմն ասում է առաջ Աստու արքայությունը և նրա արդարությունը խնդրեցեք։ Հիմա տեսնենք, այս ոնց է լինում, մենք մեզ հավատացյալ ենք համարում, չէ՞։ Կողոցացիս առաջին գլխում 13 ու 14 համարներն ասում է, ինքը փրկեց մեզ խավարի իշխանությունից և փոխադրեց մեզ իր սիրելի որդու արքայության մեջ, որի ձեռով ունենք փրկություն նրա արյունովը մեղքերի թողության համար։ Ուրեմն տեսնում ենք, մենք հավատում ենք Հիսուսին, հավատում ենք իրա քավիչ գործին, իրա փրկարար արյանը, տեսնենք ոնց է, մենք հավատավոր ենք, հավատացյալ ենք, անհավատ ենք, թերահավատ ենք, հեթանոս ենք, ոնց ենք, և ինչն է այս մեր խառը վիճակը ստեղծում, հոգս ենք անում, հոգս չենք անում, տեսնենք, որ ոնց է մեր վիճակը, և ինչն է պատճառ, որ մենք այս խառը դրության մեջ ենք հայտնվում։ Մեկ կողմից մենք մեզ հավատացյալ ենք համարում, մեկ կողմից Աստու խոսքն ասում է, որ եթե դուք հոգս եք անում, անհավատ եք, դուք թերահավատ եք, հեթանոս եք անգամ, մյուս կողմից մենք հավատում ենք Հիսուսին, հավատում ենք, որ իր խաչը մեզի փրկեց, մեզի թողություն տվեց։ Հիմա տեսնենք, սիրելիներս, ինչ կա մեր մեջ, որ այս հակասությունը առաջ բերում, և մենք այն հավատքով մարդիկ չենք լինում, որ պետք է լինենք։ Այդ ամենը մեր ոչ սուրբ գրային մտքերն է, սիրելիներս։ Այն ամեն մտքերը, որ մեր մեջ կա և խանգարում է մեզի։ Տեսեք, մենք մեր մարդ ենք, մեր ուղեղ ունենք, պատկերացրեք, այս մեր գլուխը մեր տուփի նման։ Մենք տուփ պատկերացրեք, չէ՞, ինչ որ սիրում ենք, ուզում ենք պահենք, դնում ենք այդ տուփի մեջ, ասում ենք կարող է մի օր պետք գա, ու նրանք, որ չենք հավանում, չենք սիրում, թալում ենք, ուրեմն էս մեր մարդկային ուղեղը լի է այն բաներով, որ մենք հավանում ենք, մենք սիրում ենք, և նաև այն բաները, որ մենք չենք սիրում, ճիշտ է, այսինքն մենք մի հատ այնպես բան ունենք, տուփ ունենք մեջը լավ և վատ բաներով, որ մենք այսինչ բանը սիրում ենք, այսինչ բանը չենք սիրում, մենք տենց հավաքածու է, բայց արդյոք այդ մեր մտածածները, էլ ինչ-որ մեր մեջ կա, որքանով է համապատասխանում Աստու խոսքին։
Մենք երբոր գալիս ենք, մենք ջոկում ենք, մենք մեր ուզած քրիստոնեություն ենք ընտրում, այսինքն մտածում ենք քրիստոնյան, ես պիտի էլի, ես պիտի էլի, ես պիտի էլի։ Եթե սրանքիշ մենք մտածել ենք, պիտի էլի չի, ուրեմն ինքը հավատքով չի։ Բայց արդյոք մենք այդ իրավունքն ունենք, արդյոք այդ մեր մտքերը ընդհանրապես համապատասխանում են Աստու խոսքին։ Մենք այդ պիտի ունենանք, որ մեր մտքի մեջ Աստու խոսքը իշխի։ Եվ ամեն բան Աստու խոսքով մենք համեմատենք, թե մեր սիրած բաները եւ թե մեր չսիրած բաները, սիրելիներս։ Այն ժամանակ մենք կարող ենք մեր մտքերը բերենք Աստու խոսքի կոնտրոլի տակ։ Այն ժամանակ մենք ճիշտ ուղղության մեջ կլինենք։ Դրա համար է ասում, որ Մատթեոս 7-ի մեջ ասում է, ոչ թե ամեն Տեր Տեր ասողը ինձ կմտնի երկնքի այլ արքայությունը, այլ նա, որ կատարում է իմ հոր կամքը։ Այսինքն մենք մեզ հավատացյալ ենք համարում, Տեր Տեր ամեն օր աղոթում ենք, էսեն, բայց արդյոք որքանով է այդ մեր մտածածը, մեր խոսքը, մեր գործը Աստու խոսքի հետ համապատասխանում։ Ուզում եմ կարդալ, ուրեմն գործ առաքելոց 28-րդ գլուխը, ես շատ հետաքրքիր է, ուրեմն Պողոսը նավի մեջ են ելում, նավը Փոթորիկի մեջ են ելում և իրանք հազիվ պրծնում են ու գալիս են ափը։ Ասում է, և երբ որ ազատվեցանք, այն ժամանակ իմացանք, որ այն կղզու անունը Մելիտեր, որ այսօր Մալթա է կոչվում։ Բայց բարբարոսները ոչ սակավ մարդասիրություն ցույց տվին մեզ, վասնզի կրակ վառեցին և մեզ ամենիս ընդունեցին մեր վրա եկած անձրևի ու սաստիկ ցրտի համար։ Եվ Պողոսը, երբ որ շատ խրիվ էր հավաքել ու կրակի վրա էր դնում, տաքությունից մի իշ դուրս եկավ և նրա ձեռքից բռնեց։ Եվ երբ որ բարբարոսները տեսան գազանը նրա ձեռքից կախված, իրար ասում էին, այս մարդն անպատճառ մարդասպան է, որ ծովից են ազատվելուց հետո արդար իրավունքը չթողեց, որ ապրի, և նա այն գազանը կրակին մեջ թափ տվավ և իրան ոչինչ վնաս չեղավ, իսկ նրանք սպասում էին, թե կամ կուռենա կամ հանկարծակի մեռած վայր կընկնի, և երբ որ շատ սպասեցին և տեսան, որ վնաս չեղավ նրան, իրանց խոսքը դարձրին և ասում էին, թե սա մի աստված է։ Ուրեմն տեսնում ենք, որ նավը ուրեմն Փոթորիկի մեջ մեջի ծերթում է և իրանք մազապուրս փրկության ափ են դուրս գալիս, դա հեթանմարդիկ կային, օգնում են, կրակ են վառում, վերջապես ջուրի մեջ են ելում, ցուրտ ելում, օգնում են, Պետրոսն էլ երթում է փայտը հավաքում, ինքն էլ իր օգնությունը ցուցաբերում, բերում է ու այդ կրակի մեջ ուզում է փայտ գցի ու տեսնում է, որ մի հատ իշ, մի հատ ոս դուրս է գալիս ու իր ձեռից բռնում է։ Սիրելիներս, մենք ճիշտ է, մենք մեղքից, մենք այդ Փոթորիկից փրկվել ենք, ափն ենք ասել, Աստու կրակը, այդ սերը, քնքշանքը, գուրգուրանքը մեզի շրջապատում է, ինչպես սրտահարված մարդուն, երբ որ կրակ ես վառվում, այդքան հաճելի է, Աստու ներկայությանն էլ մեզ հաճելի է, բայց կյանքի բաներ կա, որ այդ օձի նման կպնում է մեր ձեռքից, սիրելիներս, այդ սատանայի հարձակումները, չար մտքերը, որ մեր մտքի մեջ գործում է և ուզում է մեզի նորից ինչ անի, սպանի, ասում ամենը նայում են, մտածում են, որ հիմա ես կամ անգամից կմեռնի, կամ ինչ օձի կծածը վերջապես կամ ժամանակը տևում, կամ անմիջապես խայթոցից մահանում է, մենք էլ մտքեր կա մեր մտքի մեջ, որ այդ օձի նման մեզի բռնելը և չի թողնում, որ մենք այդ մեր փրկությունը վայելենք, որ տաքանանք, որ ուրախանանք Աստու խոսքով, Աստու ներկայության մեջ, այդ բոլոր բացասական չար մտքերը, մենք կարող ենք հենց հիմա նստած որոշների մասին չար բաներ անգամ մտածենք, անգամ հենց հիմա, սիրելիներս, մենք պիտի ազատություն չտանք մեր մտքերին, ազատություն չտանք, որ սատանան մեր մտքերի մեջ գործի, պիտի պահենք մեր հավատքը, պահենք մեր մտքերը Աստու խոսքի ուղղության մեջ, ու շատ կարևոր է այս բանը, որովհետև որ ամեն բան այդ մարդու մտքի մեջ կատարվում է, հետո գալիս է մեր լեզվի մեջ, հետո գործի է ացվում, ի կատարը ացվում, չէ, մեր բանի մասին մենք մտածում ենք, հետո խոսում ենք, հետո գործում ենք, ուրեմն երեքից մենք պիտի շատ զգուշանանք, թե մեր մտքերից, թե մեր լեզվից և թե մեր գործերից, շատ կարևոր փուլեր են սրանք, սիրելիներս։ Առաջին Տիմոթեոսն ասում է, այս պատվիրանքն ավանդում եմ քեզ, Տիմոթեոս, որդիակ,
առաջուց քեզ վրա եղած մարգարությունների պես, որ նրանցով պատերազմես բարի պատերազմը, ունենալով հավատք եւ բարի խճմտանք, որ մի քանիսը դեռ դենք ցելով հավատքը նավակոծություն քաշեցին։ Եթե մենք չզգուշանանք, սիրելիներս, ըստե Տիմոթեոսը Տիմոթեոսին զգուշացնում է առաքյալը, որ զգուշ էլի, որովհետև նման բաները կարողա որ բարի խշմտանքը եւ հավատքը մեջից տանի եւ նորից հայտնվեն ծովի մեջ, եւ մեր նավն էլ կոտրված ու փոթորիկի մեջ ոչնչացած լինի, նորից ընկնենք մեղքի աշխարհի մեջ, սիրելիներս, շատ պիտի զգուշանանք։ Մենք պիտի մեր մտքերը, մեր բերանի խոսքը եւ մեր գործը նույն աստու խոսքի ուղղության մեջ լինի։ Նույն աստու խոսքի ուղղության մեջ լինի։ Կարող է մենք մի բան խոսենք, մի բան մտածենք, մի բան գործենք։ Կարող է որ խոսում ենք, երբևէ այն չլինի, ինչ որ մտածում ենք, կամ ինչ որ գործում ենք, հակառակ լինի այն բանին, որ մտածում ենք։ Հիշում եք այդ առակը, որ մարդիրա երկու երեխա տղաներին ասավ, դու այսինչ բան արեք, մեկը ասավ, չեմ անի, հետո արավ, բայց մյուսը ասավ, կանեմ ու չարավ։ Այսինքն սրանք տարբեր բաներ են, պիտի մենք ամեն զգուշությունով զգուշ լինենք, որ այն ինչ որ լսում ենք, այն ինչ որ մտածում ենք եւ այն ինչ որ գործում ենք, այն ինչ որ խոսում ենք, պիտի բոլորը նույն աստու խոսքի ուղղության մեջ լինեն։ Այս ժամանակ մենք կարող ենք որ մեր ապահով լինենք, այդ աստու կրակի շուրջ, աստու ներկայության մեջ ապահով լինենք ու խաղաղ կյանք ունենանք։ Այս մեր մտքերը ճիշտ նմանում են մեծև հատիկի, որ ուզենանք ցանենք։ Այս վերջերս ամուսինս այդ ծաղիկներով, բույսերով է զբաղվում, ուրեմն լիմոն էր ցանում, ուրեմն հատիկը վերցրանք, այդ երեսի կեղևը քանդանք ու պոկեցինք ու դրանք թաց անձեռոցիկի մեջ, այդ արմատ տվեց, ծիլ տվեց ու հիմա երևի մեմետ տենց բանը, լիմոնի ծառը։ Ուզեմ ասեմ, որ այդ վրայի կեղևը, հատիկինը, ճիշտ այդ մեր բացասական մտքերն են, որ մեզի պահում են, կողպ են պահում այն մեր ներսի իրական սերմը, որ պիտի պտուղ բերի աստու համար։ Մինչև որ մենք չազատվենք այդ դրսի կեղևից, այդ կապանքներից, այդ չար մտքերից, մենք չենք կարող աստու մեջ աճենք եւ պտուղ բերենք։ Պիտի շատ զգուշանանք, ինչպես որ տարբեր պտուղներ կան, տարբեր հատիկներ կան, որ ցանում են, մեկը բադամա, մեկը լիմոն, տեսնում եք ամեն մեկը տարբեր կոշտություններ ունի, մենք էլ տարբեր մտքեր, տարբեր մտածելակերպեր կա, որ ոչ սուրբ գրային է եւ պիտի դրանցից ազատվենք, չար խոսքեր, չար մտածումներ, չար ուրիշների վրա բաներ մտածել, կամ անգամ նախանց, ատելություն, բարկություն, ամենը դրանք պատճառ է դառնում, որ այն աստվածային կորիզը, որ մեջ կա, չաճի եւ այդ մեր ծառը, այդ մեր բույսը չկարողանա իր արժանի պտուղը տա։ Պիտի մենք ազատվենք այդ ամեն ինչից, որ մեզի պահել ա ու մեզի բանդարկել ա մեր խոսքով։ Ճիշտ այդ օձը, որ կպել էր Պողոսի ձեռքից, ինքը թափ տվավ, չէ՞, թափ տվեց, մենք էլ պիտի այդ մտքերը թափ տանք մեր վրայից, եթե ոչ մեզի կտանի դեպի մեղք և դեպի մահ։ Ինչպես որ այդ մարդիկ ասում էին, ով էս, ինչքան մեղքը գործ է, որ հիմա արդեն օձը նորից կպելա ձեռքից, չէ, մտածում էին նորից կմեռնի, հիմա էլ աշխարհը նայում է մեզ, մենք փրկված ենք Հիսուսի անունով, Հիսուսի արյունով, եւ նայում են մեզ, որ մենք ինչ ենք անում, մենք արդյոք բարի պատերազմը պատերազմում ենք, արդյոք մենք աղ ենք, մենք լույս ենք, արդյոք մենք լավ նմուշ ենք մեր շրջապատի համար, ու չազդվենք մեր շրջապատի խոսքերից, մենք մեր պայքարը պիտի պայքարենք ամեն թուլությամբ։ Տեսեք երեխան, որ ճանապարհ անգնում քայլելու, մի անգամից չի վազում, մի անգամ վերակենում ընգնում է, մի անգամ մի քայլ երթում է, հետո քիչ-քիչ սովորում է քայլել, հետո սկսում է վազել։ Մենք էլ աստու մեջ այդ ձևը, այն ժամանակ որ ազատվենք այդ մտքերից, կսկսենք աստու մեջ աճել, քայլել, մեծանալ, վազել, եւ այն ժամանակա որ կարող ենք աստու լույսը, աստու ավետարանը տանենք։ Եթե ոչ նստենք անթատ մտածենք, երազենք քայլելու մասին, երազենք վազելու մասին, բան չի ստացվի, պիտի գործնական քայլեր անենք, ասում եմ, ոչ թե խոսքով ու լեզվով, այլ գործով եւ ճշմարտությունով։ Մենք ինչի չենք հաջողում, որովհետեւ մեր մտածածները, մեր
պատկերացումը քրիստոնական կյանքից այն չի, որ Աստու խոսքի մեջ կա։ Դրանք իրար հետ չեն համապատասխանում։ Այն ժամանակ կարող ենք մենք աճենք, որ մեր մտածածը, մեր մտածելակերպը 100% համապատասխանի Աստու խոսքին։ Այն ժամանակ մենք սկսենք աճել եւ պտուղ բերել։ Ոնց որ մենք հիմա սազի հակառակ կողմից ենք փչում, չէ՞, աշխատում ենք, փչում ենք, ձայն դուրս չի գալի։ Չզվզոցա դիմացիներին էլ խանգարում ա, չէ՞, չեն սիրել։ Մտածեք, մեկը չի իմանում ոնց սազ կամ ես ինչ ամ նման մե ձայն նվագարան նվագի, բայց աշխատում ա, տենց անկապ ձայներ ա գալի։ Մենք էլ սազը ծուր կողից ենք նվագում, դրա համար էլ լավ չենք ստանում։ Ինչի՞, որովհետև ասում առաջ արքայությունն, Աստու արքայությունն ու նրա արդարությունը խնդրեցեք, հետո ձեզ կտրվի։ Մենք ասում ենք, չէ, հələ մենք մեր գործերն անենք, հələ մեր երեխեն դպրոցն է, հետո հələ էս էլի, հələ էն էլի, հազար պատճառ ենք բերում, հետո Աստու արքայությունը կխնդրենք։ Դրա համար էլ մենք կաղում ենք մեր հոգևոր կյանքի մեջ, այդ չի։ Մենք Աստու մեջ պիտի առաջ իր արքայությունը եւ արդարությունը խնդրենք եւ համընթաց։ Տեսեք, մենք մեր ծնողներին արդյոք չենք օգնում, չենք հասնում, չենք այցելություն անում, եթե կարիք ունեն, մի բան չենք անում, չենք ասում, օ, հələ թո ես իմ ընտանիքս ամեն ինչ անեմ, վերջում քեզ։ Դրանք համընթաց է կատարվում, չէ՞, մենք մեր ծնողին էլ մեր կյանքի մեջ, մեր ընտանիքի հետ գուրգուրում ենք, հասնում ենք, օգնում ենք, ճիշտ է թե չէ։ Նույնն էլ երկնավոր հայրն է, ինքը պիտի մեր կյանքի մեջ մասնակից լինի եւ այդ ամեն ինչը միասին ա լինում, սիրելիներս։ Եվ ինչի համար որոշ դժվարություններ երբեք չի լուծվում։ Մենք նույն միշտ հանդիպում ենք հենց նույն օծին, որ մեր ձեռքին ա կպած, որովհետեւ մենք թափ չենք տվել այդ օծը։ Ամեն անգամ այդ օծը մեր ձեռքի վրա ա, ինչպես առաքյալը այդ կրակի մոտ, ասում օծը թափ տվեց։ Մենք այդ մտքերը, այդ բացասական մտքերը մեր մեջ պահում ենք, եւ ամեն անգամ հենց նույն դժվարությունն ա, հենց նույն խնդրեմն ա, հենց նույն խոսքն ա, հենց նույն բանը անընդհատ կրկնվում ա մեր կյանքերի մեջ։ Ինչու՞, որովհետեւ այդ օծը թափ չենք տվել։ Այդ օծը կծում ա, մեկիշ մաքրում ենք, գուրգուրում ենք, լավալում ա, էլի նորից ուրիշ տեղակծում։ Հասկանում եք, պիտի հեռանանք այդ ան ոչ սուրբ գրային մտքերից ու մտածումներից, ազատվենք, որ կարողանանք հանգիստ, խաղաղ, ուրախ կյանք ունենանք Աստու հետ։ Այդ Աստու կրակը, Աստու ներկայությունը մեզ ջերմասնի խաղաղություն տա։ Քանի որ այդ օծերը մեր ձեռքից կպած ա, մենք թունավորված ենք, մենք հիվանդ ենք, մենք տկար ենք, պիտի թափ տանք, սիրելիներս, նայենք, տեսնենք նույն բաները որքան ա կրկնվել մեր կյանքի մեջ, որքան մեր ամուսինը կամ մեր կինը կամ մեր քույրը կամ մեր եղբայրը մեզ զգուշացրել է եւ մենք չենք լսել, որքան կարելի է նույն տեղից կծվել, որքան կարելի է նույն օծը մարդու կծի եւ մարդ չազատվի այդ օծից։ Դուք պատկերացնում եք, իրականում այդ օծը ձերքին էլի թողնեք անընդհատ կծի, կարելի է տես բան, անմիջապես թափ կտանք, բայց ինչու հոգեոր կյանքում նույնը չենք անում։ Հարց է, ինչու չենք անում։ Այն ժամանակա, որ մենք հաղթահարենք, որ այդ մտքերը հեռացնենք, կարողանանք աճենք։ Տեսեք, այստեղ մեկ վեց պատկերացրեք, ես չեմ անում, որտեղ կարող եմ ես գրեմ, գրատախտակից կարամ օգտվեմ։ Շնորհակալը։ Տեսեք, ես վեցնա։ Հա։ Նոմերա, չէ՞։ Ես երբ որ ամենս ես կոմից ենք նայում, 6 է։ Բայց հիմա եթե ես կոմից նայենք, տեսնում եք, ուրիշ բանը պատկերվում։ Հիմա գանք ես կոմից նայենք։ Հիմա մեկը եթե ես կոմից նայի, տեսնում եք, նույն վեցն ա, չէ՞, երբ որ տարբեր տեսանկյուններից ենք մենք նայում, ուրիշ բան ա ստացվում։ Աստու խոսքն ասում ա, դուք ձեզ դրեք դիմացինի տեղը, երբ որ խնդիրը առաջանում, տեսեք, դուք իրա տեղն էլեիք, ինչ կմտածեիք, դուք իրա այդ վիճակում լինեիք, ինչ կանեիք, ինչ կմտածեիք, տեսեք, նույն վեցն ա, ես մեր ես կոմից նայենք, ես կոմից նայենք։ Չէ, տարբեր տեսանկյուններից նույն վեցը տարբեր ա նայվում։ Մենք էլ մեր կյանքում պիտի արդար լինենք, սիրելիներս։ Խնդիրների ծագման ժամանակ առաջի բանը հենց այդ է, մենք ներենք եւ մտածենք դիմացինը ոնց ա տեսնում, որ հասկանանք դիմացինին։ Այդ շատ կարեւոր ա։
որ հասկանանք արդար կլինենք եւ արդարությունը առաջին կայլն է խաղաղության համար եւ աստու արքայության համար ասում ես աստու արքայությունը ուտելիք խմելիք չի ի՞նչ է արդարություն խաղաղություն ուրախություն երբ որ արդարություն անենք ուրախություն խաղաղություն կդերի մեր կյանքերի մեջ ու երբ որ խաղաղություն լինի ուրախությունն էլ տեղ կունենա մեր կյանքերի մեջ շատ կարեւոր է առաջ աստու արքայությունը խնդրեք այսինքն այդ Արդարություն արեք, խաղաղություն սիրեք, ուրախություն սիրեք։ Այդ ամեն աստու ներկայության մեջ է։ Այդ կրակն է, որ մեզի ջերմացնում է, մեզի կյանք է տալիս։ Մեղքի աշխարից, այդ ցուրտ, այդ մութ աշխարից եկերենք լույսի աշխարհ։ Մենք արդեն աստու թակավորության մեջ ենք, ուրեմն պիտի իր կանոններով ապրենք։ Բայց չէ, մենք մեր լեզվով ասում ենք, մենք որդիներ ենք աստու, մյուս կողմից մենք մեր էշն ենք քշում, մեր ճանապարներով ենք գթում, մենք մեր ուզածով ենք վարվում, բայց մենք պիտի ինչ ենք սիրելներս, մենք պիտի այն էշն ենք, որ Քրիստոսին տարավ Երուսաղեմ, ամեն, մենք պիտի աստու լույսը տարածենք ժողովրդի մեջ, բայց չէ, մենք մեր էշն ենք քշում, մենք մեր ձևերով, մեր մտածածներով ենք ապրում, ո՞նց կլինի, արդյոք թերահավատ չենք, Արդյոք հեթանոս չենք, արդյոք որքանով է մեր կյանքը համապատասխանում աստու խոսքին, որ մենք մեզ հավատացյալ համար ենք։ Այս ամենը չափանիշ է սիրելիներս, մեր մտքերը, մեր խոսքերը, մեր գործերը պիտի աստու խոսքի հետ համեմատենք։ Եվ այն ժամանակ կիմանանք, որ որքանով ենք հնազանդ աստու խոսքին եւ աստուն։ Այս Երեմիա 35 գլուխը ուրեմն Այս Ռեքաբյանց տան մարդկանց մասին է, ուրեմն մի հատ ցեղա լինում Ռեքաբյանց, որ իրանց հայրը իրանց պատմիրում է գինի չխմեն, այգի չտնգեն, սերմ չցանեն և վրաններում ապրեն։ Մի օր Աստված Երեմիային հրամայում է, այս 35 գլխի մեջ է պատմությունը, ասում է գնա այդ մարդկանց իրանը տար աստու տաճարը և գինի դիր առաջները, որ խմեն։ Երեմիան նույնն անում, բայց դրանք ոչ մեկը չեն խմում, ասում են ոչ, մեր հայրը պատվիրել է, որ մենք գինի չխմենք և մենք չենք խմի։ Պատկերացրեք, մարդու խոսքը լսել են, բայց մենք աստու խոսքը չենք կատարում։ Ու Աստված ասում է, ես որքան խոսեցիմ ձեզ հետ, մարգարենների միջոցով, աստու խոսքի միջոցով, ձեր քրոջ միջոցով, ձեր եղբոր միջոցով, բայց դուք չլսեցիք։ Երեմիան ասում է, Ես օրհնում եմ այդ Ռեքաբյանց ընտանիքը, որ պահել են իրանց հայ հորը խոսքը և իրանց որդկանցից միշտ մեկը անպակաս կլինեն իմ ներկայության մեջ, ասում են, իրանք էլ կփրկվեն, բայց մենք ինձ սիրելիներս, մենք էլ այն ժամանակ կարող ենք մենք, մեր ընտանիքը, մեր սերունդը փրկվեն, որ աստու խոսքին հնազանդվենք, արդյոք մեկը, որ երկրավոր հորը խոսքը կատարում է արժանի է լինում փրկության, որքան ավելի երկնավոր հորը խոսքը կամքը կատարենք փրկված կլինենք, այդպես չի, արդյոք մեր երկնավոր հայրը արժանի չի մենք իր խոսքը լսենք ու կատարենք, իհարկե արժանի է, թողնենք մեր հեշտ ու հանգիստ ճանապարները, նեղ ճանապարը ընտրենք, որպեսի ապրենք, աստու խոսքը ընտրենք սիրելիներս, ամեն ինչ իր օգտվելու ձևն ունի, մենք մեքենավարություն ենք հետևում, որ ստանանք այդ լայսենսը, ուրեմն գրքեր կա, գրած է, որ ինչպես պիտի վարվեք, նշանները ինչ է նշանակում, ոնց քշեք, ինչ անեք, պիտի սովորենք, որ կարողանանք անվտանգ ու ապահով առանց ստուգանվելու քշենք, չէ՞, Եթե մեր տան ապրանք ենք առնում, օրինակ լվացքի մեքենա, արդյոք չենք նայում այդ տետրակը, տեսնենք ոնց վարվենք այդ լվացքի մեքենայի հետ, նայում ենք, չէ փուդրը որտեղ լցնենք, ինչքան կարող ենք շոր լցնենք, ու երբ որ փչանում է, օրինակ գրում է, օրինակ իթու, այդ մենք այդ տետրակի մեջ նայում ենք, այդ այսինքն ջրի ճնշումը պակաս է, ճիշտ է, կամ գրում է, ես ինչ եմ անում, զերո, այսինքն այդ, օրինակ դուռը լավ չենք փակե, այդպես չի, ունի ամենը, տան ապրանքները, տետրակներ ունի, մարդու ճիշտ ապրելու, գործելու, փրկվելու ձևը աստու խոսքն է, մենք պիտի գանք աստու խոսքին վրա ենթարկվենք, բայց մենք ուզում ենք մեր մտքերով աստուն ենթարկենք մեր խոսքերին, մեր մտքերին, աստուն ենթարկենք մեզ, այդ շատ սխալ է սիրելիներս,
խելքի գանք եւ իսկապես ամեն մեր մտքերը, մեր խոսքերը, մեր գործերը բերենք Աստու խոսքի ուղղությամբ։ Աստու խոսքը ինչ ասում, եւ մի կերպարանվիկ այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեցեք ձեր մտքի նորոգությամբ, որ դուք քննեք, թե ինչ է Աստու կամքը բարին, հաճելին ու կատարյալը։ Մենք ինչն ենք քննում, մենք Աստու խոսքն ենք քննում անընդհատ մեր մտքերի մեջ, թե մեր մտքերը։ Չէ, քննենք, մի օր որոշեք, այդ օրը ասեք, մտածեմ, ուշադրություն դարձնեմ, որ իմ մտքի մեջ ինչ է կատարվում։ Քանի տոկոս մեր մտքից մի օրվա մեջ պատկանում է Աստուն և Աստու խոսքին։ Որքանով ենք մենք մեզ քրքրում ու քննում, մեր գործերը կամ մեր շրջապատինը։ Չէ, մի օր իսկապես այդ գործն անենք, տեսնենք որքանով ենք մենք Աստու մեջ։ Ու այդ շատ կարևոր է։ Առաջին ասում Աստու կամքը և նրա նորոգությունը, Աստու ձեր մտքի նորոգությունը։ Մեր մտքի նորոգությունը Աստու կամքը հասկանալն է, կատարյալը, բարին, հաճելին։ Աստված ինչ է ասում, ասում է կատարեք իմ կամքը, հաղթեք չարին բարությունով, արդարություն արեք, վրեժխնդրությունը Աստուն է, դուք ներեք, ասում է անօրենությունը ատեք, արդարությունը սիրեք, չարը ինչ արեք, մերժեք, բարին ընտրեք, այս ամենը մեր երկնավոր հոր կամքն է, որ մենք սիրելիներս պիտի կատարենք։ Դուրս շպրտենք այդ օձերին, դուրս շպրտենք սիրելիներս, մենք բերում ենք օձերին, փայփայում ենք ու ձագեր են տալիս, չէ, օձն էլ տաք տեղ իր համար ապրում է, մեծանում է, տարբեր ճյուղեր, տարբեր ձագեր է տալիս, ու այդ քիչ-քիչ մեր միտքը մոլորվում է, լցվում է փոքր օձերով, ման փոքր օձերով, բայց դրանք ի վերջո մեզի խայթելու են, դենք ցենք այդ օձերը, դենք ցենք այդ մտքերը, չար մտքերը, ծուռ մտքերը, եւ տեսնենք ուրիշներին չդատենք, չվստահենք մեր խելքին, մեր մտքին։ Անպայման չի այն, ինչ-որ մենք մտածում ենք 100% հենց այդ է իրականությունը։ Կարող ենք մեկի մասին մի բան մտածենք, որ երբեք իր մտքով չի անցել։ Մեղ չգործենք, արդար լինենք, մենք մեզնով զբաղվենք, մեր մտքի օձերը դեն նետենք, որ ապրենք։ Այդ վախի հոգին հեռացնենք մեզանից, մենք մտածում ենք, եթե որոշ բաներ մեզ համար ճուն ենք սարքել, կարծում ենք, եթե այդ կորցրանք էլ մեր խաղաղությունը, մեր ամեն ինչը կկորցնի, մենք պիտի ամուր Աստուն կպնենք։ Երեք անգամ Պետրոսը ուրացավ Հիսուսին վախից, ուրացավ, վախը բռնել էր, օձի վախը բռնել էր իրան, բայց Աստված ասում է, ես ձեզ վախի հոգի չեմ տվել, ձեզ քաջության հոգի եմ տվել, ինքը Հուդայի առյուծն է և իր հոգին է մեզ տվել, ուրեմն մենք պիտի վախկոտ չլինենք, չուրանանք Քրիստոսին, չուրանանք իր խոսքը, ամուր բռնենք իր խոսքը։ Արդյոք սիրում ենք, Հիսուսը հարցրեց Պետրոսին, սիրուս, սիրում ես ինձ, սիրում ես Հիսուսին, այո, երեք անգամ հարցրեց, հիմա մենք մեզանից հարցնենք, արդյոք սիրում ենք Աստուն, սիրում ենք Հիսուսին, սիրում ենք նրան, ուրեմն հոգ տանենք մեր մասին և մեր շրջապատի մասին, սիրելիներս, շատ կարևորը, Աստու մեջ խաղաղ լինենք, թափ տանք այդ բացասական օձերը և տեր կանգնանք մեր հավատքի կյանքին, մեր և մեր ընտանիքին ուշադիր լինենք, այդ օձերը դուրս վռնդենք մեր կյանքից Հիսուսի անունով, սկսենք քայլել, որպեսզի աղ լինենք, համ լինենք, Քրիստոսի անուշ բույրը լինենք, մենք մտածենք ինչու ենք այստեղ հավաքված, որպես հայ առաքելական եղբայրասիրության եղբայրակցություն, չէ, ինչու ենք այստեղ հավաքված, որպեսի Աստու ջահագիրները լինենք, որպեսի աճենք, Քրիստոսի անուշ բույրը լինենք, Աստու կրակը տարածենք մեր շրջապատի մեջ, սիրելիներս, նորից մտածենք մեր հոգևոր կյանքի մասին և ամեն անգամ այդ օձերին ասենք, հեռացիր Սատանա, գրված է, Աստու խոսքով հաղթենք չարին, գրված է, գրված է, ինչ է գրված, Աստու խոսքի մեջ ինչ է գրված, եթե մենք չկարդանք, ոնց կիմանանք ինչ է գրված, ոնց կարող ենք պատերազմենք, բարի պատերազմը պատերազմենք, սիրելիներ, չհանձնվենք, եթե օձին թողնում ենք մեր ձեռքի վրա, այսինքն թույլ ենք տալիս, որ անընդհատ մեզ կծի, պիտի դեն շպրտենք, ասենք հեռու գնա Սատանա,
գրված է եւ ամեն խոսք աստու խոսքի մեջ մեզ սովորեցնում է ոնց ապրենք, ոնց պայքարենք եւ մեր հավատքի կյանքը իսկապես պտղաբեր լինի։ Փառք աստուն իր խոսքի համար եւ այս ամեն առիթների համար, որ ինքը խոսում է մեզ հետ, Հիսուսի անունով, ամեն։ Ամեն։